Նյուզայում յետերում դիտում եք Ռաբոտյան լուրերի թողարկումը՝ Տավարոմ Արթուր Ղաբեկյանն է բարի լույս։ Եվրոպական հանզանջ ժողովի նախագահ Ուրսուվա Ֆոնդերլայնի անունը պետք է արտողարեն Թոմբրինքենի։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին Բրյուսելում ապրիլի 5-ին նախատեսված բարձր մակարդակի հանդիպումը նվիրված է լինելու Հայաստան-Եվրամիություն միացյալ նահանգներ համագործակցության ամբราբանդմանը եւ որևէ երրորդ կողմի դեմ ուղված չ եւ չերել կարող լինել։ Ասել է արտգործնախարարության մամուլի խ Ինչ վերաբերում է տարածաշրջանում իրավիճակն ապակայունացնելու բանակցային գործընթացում հայկական կողմի կառուցողական չլինելու մասին ադրբեջանի մեղադրանքներին, Բադալյանը նշել է, որ Հայաստանը պատրաստ է ադրբեջանի հետ արդեն համաձայնեցված սկզբունքների հիման վրա գնալ խաղաղության պայմանագրի անհապաղ ստորագրմանը, սահմանների սահմանազատման, տարածաշրջանային կոմունիկացիաների բացման։ Խոսքը հետեւյալ 3 սկզբունքների մասին է։ Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանց մի ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը փոխադարձաբար ճանաչում են 1991 թվականի Ալմաթայի հర్చակագրի հիման վրա։ Երկրների միջև սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներն իրականացնում են Ալմաթայի հర్చակագրի հենքի վրա։ Տարածաշրջանային կոմունիկացիաների ապահով Schrjaփակում, դրանց անցման երկրների ինքնիշխանության եւ իրավազորության հարգանքը հավասարության եւ փոխադարձության սկզբունքների հիման վրա Ադրբեջանը տարբեր արհեստածին պատրվակներով ձգձքում զգ եւ խաթարում է խաղաղության գործընթացը՝ հայտվում շարունակաբար մերժելով Եվրամիության եւ եվ Միացյալ ազգերի կոմիտե цаրվող միշնորթական առաջարկները։ Հայաստանում Եվրամիության մշտադիտարկման առաքելության վերաբերյալ ադրբեջանական կողմի դժգոհության արընչությամբ խոսնակն ասել է, որ կարևոր է գնահատել թե ինչ անվտանգային իրավիճակի պայմաններում է իրականացվել Եվրամիության առաքելության տեղակայումը։ Այն հիտեབել է 2022 թվականի սեպտեմբերին ադրբեջանի կողմից Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ լայնածավալ հարձակմանն ու Հայաստանի ինքնիշխան տարածքի օկուպացիային։ Այսօր էլ Հայաստանի հանրապետության ինքնիշխան տարածքից շուրջ 208 քառակուսի կիլոմետրը գտնվում է ադրբեջանական occupatciայի ներքո։ Ապրիլի 5-ի հանդիպման ակնկալիքների մասին խոսնակն ասել է, որ այն արժեկաworth համաձայնեցելու Հայաստան-Միացյալ Նահանգներ, Հայաստան-Եվրամիություն երկու կողմ օրախարքերին, ինչպես նաև Հայաստան-Միացյալ Նահանգներ-Եվրամիություն հարաբերությունների վերաբերող հարցեր ակնկալում են բովանդակային քննարկումներ։ Միացյալ Նահանգների վարչակազմը ներկայացնող Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը եւ ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալության տնօրեն Սամանթա Փաուերը կմասնակցեն Հայաստանի միացյալ նահանգների եւ եվրամիութիան միջև կայանալի գերագող համանդիպմանը Եվրոհանձնաժողովի նախագահ Ուրսուլա Ֆոնդերլայնի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպել է Պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Մեթյու Միլերը։ Քննարկումը կ վերաբերի Հայաստանի տնտեսական կայունության աջակցության ծուսաբերմանը, քանի որ վերջինն աշխատում է իր առևտրային գործընկերությունների հավասարակշռման եւ հումանիտար ցարիկների բավարարման ուղղությամբ։ Իջեսնեմ հանդիպումը տեղի կունենա ապրիլի 5-ին Բրյուսելում։ Ադրբեջանի արտգործնախարարություն նորական միջազգ բողոքի հայտարարություններ է տարածում դժգոհելով եվրամիության, ՆԱՏՕ-ի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Հունաստանի, Պաշտոնյաներից։ Հերթականը ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոկրասմուսենին եւ նրա խմբի հրաપરાկած Զեկույցի Առիթով է։ Գերատեսչության ռազմական քարտուղար Այխան Հաջիզադեն դատապարտել էր բունզե քույցը եւ ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղարին մեղադրել զրպարտության, փաստերի խեղաթյուրման, անհետեգություն տարածելու եւ ընդհանրապես հայանը պաշտխարոշության մեջ Ապրիլի 5-ին ԱՄՆ Եվրամիության Հայաստան Երակոում համաժողովի նախորդին հայկական լոբիստական խմբի այդ զեկույցի հրապարակումը բացահայտում է նշված զեկույցի եւ այն ստորագրած ղակին պաշտոնյաների իրական մտադրությունները, ասել էր նա Պնդելով, թե Հայաստանի կառավարությունը, որ ᱱիփր Ռասմուսենի հաջախորդն է, 100 հազարավոր դոլար է ծախսել այս զեկույցի վրա ըստ Ադրբեջանցի դիվանագետի որոշ նեղմիտ քաղաքական գործիչների այդ թվում եվրոպական կառույցների ինչպիսիք են եվրախորհրդարանը եւ եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովը ծախսատար եւ անիմաստ զերբարձական արշավներ իրականացնելը չի ծառայում տարածաշրջանային կայունության եւ քաղաղության հաստատման ջանքերին Ազգային ժողովի պաշտպանության եւ ամենտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Հանդրանիկ Քոչարյանը հանդրային հերոստանգերության եթերում խոսելով Տավուշի 4 գյուղերի շուրջ ծստեղծված տեղծ իրավիճակի մասին մասին նշել է որ սահման պետք է գծվի եւ զորքերը հայելային տեղաշարժ կունենան սահմանապահ զորքերը կկանեն այդ բաժանարար գծի վրա Դիտարկմանը թե ադրբեջանցիները չեն վերադառնում այն ինչ վերծրել են Քոչարյանը պատասխանել է որ առայժմ չեն վերադառնում Անդրանիկ Քոչարյանը Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանին առաջարկել է չվերադառնալ Տավուշի մարզից եւ դուցել տեղի տարածքային ապահովանական խնդիրները իր փորձով օգտակար դնել այլ ոչ թե վախեցնել ժողովրդին եւ վերադառնալ Երևան։ Հիշեցնեմ Նիկոլ Փաշինյանի Տավուշ այցից եւ բնակիչների հետ հանդիպումից հետո ուն դիմությունը ժողովրդին վախեցնելու ոճ մեղադրում է Իշխանության Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչն անդրադառնալով հայկական եւ ադրբեջանական մամուլում տեղ գտած հարաբերակումերին թե հայ-ադրբեջանական սահմանին առաջիկայում հնարավոր են նոր ռազմական սրացումներ, ասել է, որ Ռուսաստանը կողմերին կոչ է անում դրսևորել առավելագույն զսպվածություն եւ խուսափել ագրեսիվ հռետորաբանությունից։ Ըստ Մարիա Զախարովայի, Ռուսաստան ներդիվանագիտական խոսույթում չի օգտագործում Զանգեզուրի միջанցք տերմինը։ Все территориальные споры, взаимные претензии должны быть урегулированы исключительно в политико-дипломатическом руслей и только политико-дипломатическими методами. Такие вопросы, в том числе по возврату обмену анклавами, следует решать в рамках двусторонней комиссии по делимитации армяно-азербайджанской границы. Мы со своей стороны готовы оказывать максимальное содействие этой работе, с учетом имеющихся у России уникальных картографических материалов и экспертизы. Аналогичные принципы применимы в отношении разблокирования транспортных коммуникаций между Арменией и Азербайджаном. Я хотел бы обратить внимание на то, что мы не используем термин Зангерзузский коридор. Мы говорим о маршруте, который связывает западные районы Азербайджана с Нахичеванью через территорию э, Сюникской области Армении. Есть хорошо зарекомендовавший себя механизм выработки компромиссов. Это трехсторонняя рабочая группа, вице-премьеров России, Азербайджана и Армении. На ее последнем заседании 2 июня 2023 года стороны были близки к принятию комплексного взаимовыгодного решения по разблокированию транспортно-экономических маршрутов в регионе. И мы призываем партнеров проявить политическую волю и возобновить взаимодействие в устоявшихся трехсторонних форматах, включая трехстороннюю рабочую группу. Արցախի օմբուդսմեն Գեգամ Ստեփանյանը Facebook-յան գրառմամբ պահազանգում է, որ Հայաստանի իշխանությունը ոչ շատ ջանքեր չի գործադրում տեղահանված արցախցիների համար միջազգային օգնություն ապահովելու ուղղությամբ։ Նրա հաշվարկով Արցախից բռնի տեղահանվածների համար արտաքին աշխարից Հայաստանին տրամադրվել են 36.5 միլիոն եվրո և 27.4 միլիոն դոլար։ Այդ գումարները ոչ թե տրամադրվել են Հայաստանի կառավարությանը, այլ մեծ մասամբ հումանիտար կազմակերպություններին։ Նա նշել է, որ 2008-ին վրաց-ռուսական պատերազմի ընթացքում տեղահանված 33.000 մարդու համար տրամադրվել է 120 միլիոն եվրոյի աջակցություն։ Միացյալ Նահանգներից Վրաստանը ստացել է 1 միլիարդ դոլար այլ երկրների կողմից եւս վրաստանին օժանդակությունը դրամադրվել։ Ինչու հայաստանն այս անհամեմատ ավելի մեծ աղետի պայմաններում ստանում է անհամեմատ ավելի փոքր աջակցություն, հարցնում է Ստեփանյանը, հավելելով, որ Արցախցիների բնակարանային ապահովման եւ հումանիտար աջակցության համար միջազգային դոնոր կոնֆերանս կազմակերպելու հստակ օրակարգ կարավարությունը չունի։ Ռուսաստանը ունի ոչ բարեկամ պետություններ, բայց կան այդ երկրների էլիտաներ, որոնք անբարյացակամ են Ռուսաստանի նկատմամբ։ Հայտարարել է Ռուսաստանի նախագահը։ Վլադիմիր Պուտինի խոսքով ձերբերումներ ունեն նույնիսկ այն երկրները, որոնց իրենք այսօր անվանում են ոչ բարեկամական։ Նա հավելել է, որ եվրոպական մշակույթում շատ լավ բաներ կան, սակայն այսօր շատ խնդիրներ կան այդ երկրների կյանքում։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան մեկնաբանելով երրորդ երկրի տարածքով Հացահատիկային միջանցքի շրջանակում Ադրբեջանի կողմից Ուկրաինային ավելի քան 130 հរետանային կայանքերի մատակարարման մասին տեղեկությունը նշել է, որ մանդրակրկիտ ուսումնասիրությունը իրականացվում։ Դա սկզբունքային թեմայ է Ռուսաստանի համար։ Միաժամանակ նա ոշադրություն է հրավիրել փաստին, որ Ադրբեջանական կողմը պաշտոնապես հերքել է նշված տեղեկությունը, հավելելով, որ Ռուսաստանն այս հարցում ծերտ կապի մեջ է ադրբեջանական կողմի եւ այլ երկրների հետ։ Գլխավորն այն է, որเปզի Հայաստանի մասին նման բան չհայտնվի, դա արդեն ահաւոր կլինի, նշել է Զախարովան։ Kroku City-ի հոլում տեղի ունեցած ահաբեկչության զոհերի թիվը հասել է 143-ի, համերգասրահում փլատակների མ་կրում ավարտվել է։ Նշվում է, որ ընդհանուր հաշվով ահաբեկչությունից ուժել է 360 մարդ։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովն ասել է, որ Վլադիմիր Պուտինը անքուն ጊշեր է անցկացրել Կրոկուսում տեղի ունեցած ահաբեկչությունից հետո։ Ավելի վաղ այս մասին խոսել էր Բելարուսի նախագահը herokuapp Պանդումները, թե Պուտինը ողբերգությունից հետո երկար ժամանակ լռրել է։ Պեսկովի խոսքով գերատեսչությունների ղեկավարները նախագահին անկախ ժամից ամեն ինչ զեկուցել են։ Միացյալ Նահանգներə հայտարարելով Մոսկվայի մերցակայքում գտնվող คร็อกուսում տեղի ունեցած ահաբեկչության 1 վարկածի մասին ցանկանում է շեղել ուշադրությունը ինչ որ բանից, ասել է Կրեմլի խոսնակը։ Դմիտրի Պեսկովն ընդգծել է, որ այս պահին ահաբեկչության պաշտոնական վարկածներ չեն հայտարարվել եւ կոճե արել սպասել հայտարարությունների։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին Թեհրանում ընդունել է Համասի քաղաք бюроի ղեկավար Իսmail Հանիեին։ Ռայսին ասել է, որ Իսրայելը տարածաշրջանում անվտանգության բացակայության հիմնական պատճառն է։ Գազայի ճնշված ժողովրդի հզոր դիմադրության շնորհիվ Պաղեստինի խնդիրը դուրս է եկել իսլամական աշխարհի սահմաններից եւ դարձել մարդկության խնդիր ասել է նա։ Հանիեն շնորակալություն է հայտնել Իրանին Գազայի ժողովրդին ցուցաբերած աջակցության համար։ Թուրքիայի նախագահ Հայքսիր միկրոբլոգում գրել է, որ Անկարան պատրաստ է ամեն ինչի մասին խոսել բոլորի հետ, բայց Թուրքիայի դերները փակեն Ահաբեկիչների եւ Ահաբեկչական կազմակերպության ռեկավարությամբ քաղաքականություն անողների համար։ Էրդողանը նշել է, որ Թուրքիան ստիպել են 40 տարի վճարել Ահաբեկչության համար եւ իրենք չեն կարող նույնը հանդուրժել եւս 40 տարի։ Թուրքիայի նախագահի հայտարարությունում ասվում է, որ ժամանակն է ամբողջությամբ ազատել երկիրը այս բերից ոչ միայն անվտանգության տեսանկյունից, այլ նաև նրա բոլոր այլ հարթություններում։ Պաղեստինի օկուպացված տարածքների հարցերով Մակի Հատուկ զեկուցող Ֆրանչեսկա Ալբանեզեն հայտարարել է, որ Բավարար հիմքեր կան Իսրայելին Պաղեստինցիների նկատմամբ ցեղասպանություն իրականացնելու մեջ մեղադրելու համար։ Աստ նրա 3 փաստ ստիպում է մտածել այս մասին կողոտածները՝ Իսրայելցի աշտոնյաների հայտարարությունները եւ Պաղեստինցիներին պարտադրված անմարդկային կենսապայմանները։ Ալբանեզը նաև նշել է, որ դեռ վաղ է ասել։ Իրտյոք Իսրայելին զենքեր մատակարարող երկրները մեծագից են ցեղասպանությունը, թե ոչ։ Եվ գանկմեր իրականություն, ոստիկանությունը ահազանգում է, է, որ Facebook-ով կեղծ տեղեկություն է տարածվում, որից սուղակում կարող են հայտնվել մեր համակարգացիները։ Նշում են, թե իբր մարտի 1-ից Հայաստանում ուժի մեջ է, է մտել նոր օրենք, համաձայն որի երեխա ունեցող յուրաքանչյուր ընտանիքի հատկացվում է միանվագ 25000 դրամ աջակցություն։ Լրացնելով ձեր անձնական տվյալները, կդառնաք խափայության զոհ եւ կունենաք ֆինանսական կորուստներ, նշում են ոստիկանությունից։ Կոչանելով նմանատիպ տեղեկություններ հայտնաբերելու դեպքում, ահազանգել ներքին գործերի նախարարության ինտերնետային խարդախությունների համար նախատեսված 011 52 52 52 թեռախոսահամարով։ Աշխարի ամենաերկար Տաթևի ճոպանուղին պատրաստ է նոր զբոսաշրջային սեզոնին։ Ճոպանուղու հյուրերը կարող են վայելել Տաթևի վանական համալիրի տեսարանը, գնալ Քայլարշավների այցելել միշնադարյան Ձիթհան եւ թակնված փաստեր Տաթևի մասին ցուցահանդեսին։ Տաթևի վանք տանող ճանապարհին ճոպանուղու ղծիկի պատուհանից բացվում են տեսարաններ դեպի Որոտանի գեղատեսիլ քիર્ચ, Սատանի կամուրջ եւ Տաթևի մեծ անապատ։ Սոսա շրջային հոսքը դեպի Սյունիկի մարս 2010 թվականի համեմատ աճել է 17 անգամ ասել է ճոպանուղին քառավարող ընկերության տնորենը։ Հիշեցնեմ ճոպանուղու շինարարությունն ու ամբողջ ծրագիրն իրականացրել է այժմ ադրբեջանական գերության մեջ գտնվող պետական ցործիչ ու բարերար Ռուբեն Վարդանյանը։ Միխail Շուֆուտինսկին կնոջ Սվետլանայի հետ 3-3 օր անժամանել է Երևան։ Այսօր ոբելյանական մեծ մենահամերգով հանդես կգա կարեն դեմիրչանի անվան մարզա համերգային համալիրում արտիստը օտանավակայանուն պատասխանել է նյուզեմ սթայլի հարցերին միխայել զախարովիչ с чем и с кем у вас ассоциируется армения ну во-первых во-первых я здесь был 1000 раз в своей жизни это раз второе вы вышли сейчас из самолёта такой чудесный тёплый вечер такой весенний воздух уже ассоциируется с радостью. Я очень рад, что наконец-то к вам приехал. Я давно не был, давно не был в Ереване. И вот наконец-то у нас получилось. Ну, здесь очень много друзей, близких, очень много связано в жизни. И я, знаете, у меня армяне друзья по всему миру, по всему миру. Особенно в Лос-Анджелесе, я там долго жил и там осталось много моих друзей, и они, наверное, здесь тоже. Некоторые из Москвы прилетели вчера и позавчера, чтобы здесь повидаться именно здесь, на своей земле. Вот, так что я очень рад, что наконец-то добрался. Завтра жду вас всех на концерте, приходите. Я долго не был, но надеюсь, что все, все и так будут довольны тем, что я привез сюда программой планируете что-то посмотреть в армении еще по, по, по а, нет боюсь что не успею к сожалению нам надо потом сразу уезжать потому что у меня на следующий день в москве выступление и потом еще съемка в программе секрет на миллион в общем много всяких сейчас активностей поэтому я к сожалению в этот раз не смогу остаться и потом за День, два, три ничего не посмотришь и нигде не побываешь. Это надо приехать специально, пробыть неделю, десять дней. Тогда другое дело. Я надеюсь, что так когда-нибудь получится. Անդրադետություն օփակեն Արագածոտնի մարզում Ամբերտ Բարցերլերնային օտարեգուտաբանական կայանից դեպի Ամբերտ Ամրոծ եւ Խարիլիչտանոխ եւ Բերտ Ճամբարակ ճանապարհները։ Վարդանյանս Լեռնանցկը փակե կծորտիչով բեռնատարների համար դժվարանցանելի միուս տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Լարսը Բացը բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար նյոյ զայմ եթերում դուք դիտում եք լուրերը շարունակեք հետևել մեր եթերին իսկ առավել թարմ տեղեկատվությամբ կհանդիպենք ժամը 10:30-ին